Միացյալ Հայաստան կուսակցության անդամների քարոզարշավը մեկնարկեց հարգանքի դուրքով, այնուհետև Կրասնիի արևոտատվածում հավաքված գյուղացիներին ներկայացրին իրենց ծրագիրը, արտաքին քաղաքականություն, ժողովրդավարության ու սոցիալական արդարության վերականգնում, այս հարցերի շուրջ գյուղացիների հետ զրուցեցին, դեմ են մադրիդյան սկզբունքներին, գտնում են, որ Արցախի ճակատագիրը Արցախցու ձեռքում է։ Մեր անվտանգության միակ երաշխիքը դա հայկական բանակն է, որովհետև 90-ական թվականներին մենք տեսել ենք, որ փրկությունը միայն մեր ուժերի մեջ էր, երբ 90-ական թվականներին դեպորտացվեց Շահումյանն ու Մարտակերտը, եւ հայ բնակչությանը օգնության հասան ֆիդայական ջոկատները, արդյունքում ունեցանք հաղթանակ։ Նախընտրական ծրագրի հիմնական շեշտադրումը Հայաստանի հետ միացումն է։ Արցախը յուրահատուկ կառավարման համակարգով օժտված միավորում պիտի լինի Հայաստանի կազմում։ Միացմանը հասնելու համար մենք շատ փուլեր չպիտի անցնենք, մենք անձնագրով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք, մեզ մնում է, որ մեր սահմանադրական իրավունքը վերադարձնեն մեզ, և մենք արցախցիներս մասնակցենք Հայաստանի Հանրապետության համապետական ընտրություններին, որով Հայաստանի Հանրապետության արդեն ղեկավարը իրավունք կունենա լիիրավ իրավունքով միջազգային ատյաներում Արցախի հարցի շուրջ բանակցելու։ Կուսակցության կորիզը նախկին դաշնակցականներ են։ Ստեղծել ենք Միացյալ Հայաստան կուսակցությունը զրոյից։ Մենք Միացյալ Հայաստան կուսակցության հիմնադիրներն ենք։ Հիմնական լոզունգ նպատակը ազատ անկախ Միացյալ Հայաստանի ստեղծումն է։ Մենք այդ գաղափարը պահում ենք, և Միացյալ Հայաստան անունը հենց ամեն ինչ հուշում է։ Վերականգնել արդարությունը, ապօրինի հարստացածներին պատասխանատվության ենթարկել, ընդերքի է բնական մենաշնորհների նկատմամբ վերականգնել համաժողովրդական սեփականությունը, խոստանում է Միացյալ Հայաստանը։ Մարինա Մկրտչյան, Հովիկ Առաքելյան, օր։